Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած թեմաների մասին նախ համառոտ։ Հայրենիքի պաշտպանի մասնագիտությունն են սերտում նորակոչիկները, ուսումնական զորամասերում ակտիվ փուլում են տեսական եւ գործնական պարապմունքները։ Հայրենիք սահման, Զինուժի օբյեկտիվում Չիվա համայնքն է եւ հարավարևմտյան սահմանագոտու բանակային դիրքերի առօրյան։ Ապրելու նոր հույս եւ լույս եւս մեկ հավերժ զինվորի ընտանիքում ծնվել է 44-օրյա պատերազմում նահատակված ժամկետային զինծառայող Նարեկ Գինոսյանի կրտսեր եղբայրը։ Սպիտակ բանակի 2 մարտիկ մեկ ընտանիքում Զինուժը ներկայացնում է բուժծառայության լեյտենանտի եւ զինվորական հոսպիտալի բուժքրոջ սիրո պատմությունը։ Ձմեռային զորակոչի ընթացքում զինված ուժերի շարքերը համալրած նորակոչիկները քայլ առ քայլ ընտելանում են բանակային կյանքին, կենցաղին ու առօրյային։ Այս ամենի ամփոփող ու կարևոր բաղադրիչներն են տեսական ու գործնական դասաժամերը, որոնք օրեցօր ավելի են հղկում այն ճանապարհը, որն առաջիկա 2 տարիներին անցնելու են հայրենիքի նորօրյա պաշտպանները։ Զինվորական ծառայությունն իհարկե հեշտ չէ, սակայն բանակ զորակոչված տղաները քաջ գիտակցում են իրենց առաքելությունը եւ տրամադրված են պատվով հաղթահարելու հնարավոր դժվարությունները։ Մարտավարության, շարային, ֆիզիկական եւ կրակային պատրաստության ակտիվ դասընթացների ավարտին Զինուժի շարքերը վերջերս համալրած տղաները ծառայությունը կշարունակեն վիճակահանությամբ նախորոշված հիմնական զորամասերում։ Փոքրինչ անվարժ, սակայն մեծ պատրաստակամությամբ ու եռանդով նորակոչիկները կրկնում, կատարում են մարտավարության տարաբնույթ վարություններն ու հնարքները, հղկում ու յուրացնում են խմբի կազմով առաջադրված խնդիրները վարժ եւ արագ կատարելու հմտությունները։ Խմբի կենտրոնում, հասակով ու գյումրեցում բնորոշ բարբառով առանձնանում է Շարքային Գյուզալյանը։ Վերջի տարեշրջանը ապրել եմ Ռուսաստանում։ Համարասահ կյանքս ընդեղ եմ եկել եմ Հայաստան զուտ բանակի համար։ Սիրեմ գա, ծառայությունը սիրեմ գա։ Զինծառայության առաջին ամիսը բոլորած զինվորը խոստովանում է, երբեք չերել պատկերացնի, որ վերջինս կարող է ընթանալ այսքան սահուն ու հետաքրքիր։ Շատ կսիրեմ, շատ դուրս կգա, ամեն ինչը մարտավարությունները անելու եմ ամեն ինչ, որ դառնամ ամենալավ զինվորը։ Վարդանի հետ համակարծիք է նաև Մասիսը։ Մեր պարտականությունն է, որ մենք պարտադիր ծառայենք մեր հայրենիքին, մեր օղջուրը պաշտպանենք։ Հետո էլ հավելում է, օր-օրի դասացանկում ավելանում են մասնագիտական նորանոր առարկաներ, տեսական գիտելիքներն էլ ամրապնդվում ու կատարելագործվում են դաշտային պայմաններում։ Շատ հետաքրքիր է, էլի։ Ամեն զենք իր հետաքրքրություն ունի։ Ու ամեն զենք հետ որ խորանում ենք մարտավարության դասերը, որ ներսում ենք անում լսարանում ու մարտավարության ուսուցիչը որ բացատրում է դրանք ավելի հետաքրքիր են, որ մանրակրկիտ բացատրում է, որ զենքը ինչ գործողություն կատարում, շատ հետաքրքիր է, որ օրերով ուզեմ առանց բարձրանալու վերև մարտավարություն անենք, չեմ հոգնում ընդհանրապես։ Կրակադաշտում նորակոչիկների մեկ այլ խումբ նախապատրաստվում է կրակային պատրաստության առաջին գործնական դասաժամին։ Այս ամենը սակայն նորություն չէ Էրիկի համար, որը զինծառայող հորուղեկցությամբ բազմիցս եղել է զորադաշտերում, խոցել ուսումնական թիրախները, այժմ էլ ցանկանում է շարունակել հոր առաքելությունը։ Փոքրուց սիրել եմ ռազմական գործը եւ ցանկանում եմ հետագայում նույնպես շարունակել ռազմական գծով։ Դա իմ համար ստատուսի հարց է։ Ես ցանկանում եմ լինել նույնպես լավ զինվորական, ինչպես իմ հայրը։ Ժամանակին իմ հայրն էլ է գնացել ծառայել, ու արդեն հասել է իմ հերթը, որ ես պետք է գնամ Պարտքստան։ Ի տարբերություն Էրիկի, Արտուրը մինչ այս պահը երբեք չէր կրակել ինքնաձիգից։ Չնայած դրան վստահ է, ծառայության ընթացքում հղկելու ու կատարելագործելու է կրակային պատրաստության ցուցանիշները, ամիսների ընթացքում վարժ տիրապետելու է ոչ միայն զենքին, այլև ռազմական գործի բոլոր ներկայություններին ու հնարքներին։ Իմ կյանքի առաջին կրակայինի օրն այսօր, ու ես պետք է փորձեմ ամեն ինչ անել, որ դառնամ լավագույններից մեկը, որովհետև վատ կրակային պատրաստություն դու հայրենիք ես պաշտպանի։ Բանակի շարքերը համալրած զինվորական գործի յուրացման առաջին քայլերը անող նորակոչիկները փաստում են, անթակույց մեծ խանդավառությամբ են տրամադրված առաջիկա ծառայությանը։ Ի վերջո եկել են կայանալու, հայրենիքի պաշտպանի գիտելիքները յուրացնելու, ապացուցելու, որ արժանի հետնորդներն են իրենց հայրերի, բանակային դիրքերում այս պահին մարտական երթապահություն իրականացնող ավագ եղբայրների։ 23 ամիս դեռ ունեմ առջևում ծառայելու, շատ լավ ծառայելու եմ, շատ լավ հիշողություններ են մնալու, շատ լավ ընկերներ, շուտ ծառայելու ենք բոլորով գնանք հասնենք մեր ընտանիքներին։ Մերսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։
Պաշտպան հայրենյաց ծրագիր, որը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաեւ հավելավճարներ։ 5 տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան հայրենյաց, պատվաբեր կոչում եւ առաքելություն։ Պաշտպանության նախարարության հսկիչ անցագրային կետում տեղադրված է դիմում բողոքների համար նախատեսված արգխիկ։ Հենց այդտեղ են հավաքվում նախարարին կամ զինված ուժերի գլխավոր շտաբի պետին ուղղված նամակները։ Քաղաքացիներն իրենց հուզող հարցերի պատասխանները կարող են ստանալ նաև անցագրային կետում տեղադրված հեռախոսախցիկների միջոցով։ Ներսում փակցված են վարչական համալիրի պաշտոնատարային անձանց ներքին հեռախոսահամարները, որոնք իրավասու են պատասխանել քաղաքացիների զանգերին։ Այս ամենը հնարավոր է անել նաև առցանց դիմում բողոքն ուղարկելով Պաշտպանության նախարարության էլեկտրոնային հասցեներին։ Ավելի մանրամասն Տաթևիկ Աբրամյանի պատրաստած ռեպորտաժում։ Ավագ ենթասպա Լիլիթ Գրիգորյանն է, նույն ինքը Սուրհանդակափոստային ծառայության աշխատակից է։ Նա է օրվա պատասխանատուն, ով պարտավոր է բացել Պաշտպանության նախարարության հսկիչ անցագրային կետում տեղադրված դիմում բողոքների համար նախատեսված արգղիկն ու նամակները տանել ըստ հասցեատերերի։ Պաշտպանության նախարարության վարչական համալիր այցելող քաղաքացիները հնարավորություն ունեն իրենց դիմումներն ուղղել Պաշտպանության նախարարին կամ զինված ուժերի գլխավոր շտաբի պետին։ Դիմումների արգղը բացվում է օրվա մեջ 2 անգամ, առավոտյան ժամը 11-ին եւ ժամը 14:00-ից հետո։ Վերցնում ենք դիմումները, բերում ենք սենյակ, դասակարգում ենք եւ ուղղորդվում են ըստ հասցեատերերի։ Իսկ այն քաղաքացիները, որոնք դիմում բողոքն իրենց հետ չեն բերել, հնարավորություն ունեն այն գրել տեղում։ Ռազմական ոստիկանության աշխատակիցները նրանց կտրամադրեն դիմումի համապատասխան բլանկն ու անհրաժեշտության դեպքում կօգնեն լրացնելու հարցում։ Դիմում գրող մեր քաղաքացիները անձամբ իրենք իրենց ձեռքով դիմումը գցում են հսկիչ անցագրային կետում տեղադրված դիմումների համար նախատեսված արգղ։ Բազմաթիվ են նաև այն դեպքերը, երբ քաղաքացիները բանավոր կերպով հայտնում են իրենց հետաքրքրող կամ հուզող հարցի մասին եւ կազմակերպում են ընդունելություն արդեն վարչական համալիրի ներսում իրավասու կառուցվածքային ստորաբաժանման կողմից։ 2 շաբթի, 3 շաբթի, 5 շաբթի եւ ուրբաթ օրերին ժամը 2-ից մինչեւ 4:30 անձամբ ընդունելություն եմ կազմակերպում հսկիչ անցագրային կետում, լսում եմ իրենց հարցադրումները, որոնք որ պրոբլեմատիկ հարցեր են, ըստ վերադասության զեկուցվում է Պաշտպանության նախարարին, ընթացք է ստանում, այնուհետև գրավոր պարզաբանում է տրվում քաղաքացիներին։ Վարչական համալիրի հսկիչ անցագրային կետում տեղադրված են նաև հեռախոսախցիկներ, իսկ ներսում փակցված են պաշտոնատար այն անձանց ներքին հեռախոսահամարները, ովքեր իրավասու են պատասխանել քաղաքացիների զանգերին։ Վարչական համալիրի պահպանության ապահովման բաժնի պետի խոսքով գործընթացի արդյունավետությունը փաստում է քաղաքացիների գոհունակությունը։ Նրանք իրենց դիմում բողոքների համարժեք պատասխանները ստանում են ողջամիտ ժամկետում։ Իսկ ինչպես է կազմակերպում քաղաքացիների ելումուտը վարչական համալիրում։ Այցելուների ելումուտը վարչական համալիրի տարածք իրականացվում է ռազմական ոստիկանության համապատասխան ստորաբաժանման աշխատակիցների միջոցով։ Քաղաքացիները վարչական համալիր մուտք են գործում վարչական համալիրի անցագրային բյուրո էլեկտրոնային տարբերակով նախապես ուղարկված հայտերի հիման վրա։ Հայտերը անցագրային բյուրո ուղարկվում են էլեկտրոնային կապի միջոցով մալբերի համակարգով։ Պաշտպանության նախարարության անցագրային ռեժիմը կարգավորվում է Պաշտպանության նախարարի համապատասխան հրամաններով։ Ըստ այդմ արգելվում է մուտքը սպորտային համազգեստով։ Շենք մուտք գործող քաղաքացիները հսկիչ անցագրային կետում պետք է թողնեն տեխնիկական բոլոր միջոցները, այդ թվում Smart եւ Android տեսակի բջջային հեռախոսը, Smart ժամացույցն ու անլար ականջակալը։ Եթե իհարկե դրանք ներս տանելու թույլտվություն չեն ստացել։ Առանձնահատուկ դեպքերում քաղաքացիները կարող են իրենց տեխնիկական միջոցները իրենց հետ ներս տանել Պաշտպանության նախարարության կարիքներից ելնելով։ Քաղաքացին մոտենում է անցագրային բյուրոյի անձնակազմին, ցույց է տալիս իր անձը հաստատող փաստաթուղթը, կատարում է անձի նույնականացում, դրանից հետո անցնում է մետաղորսիչ սարքի միջով եւ ուղեկցում է վարչական համալիրի տարածք։ Իդեպ Պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբի պետին ու գլխավոր քարտուղարին դիմում բողոքներ կարելի է հասցեագրել նաև առցանց, նամակ ուղարկելով նախարարության էլեկտրոնային հասցեներին կամ էլեկտրոնային միասնական հարթակի միջոցով։ Բոլոր դիմումները հաշվառվում են էլեկտրոնային համակարգ, որոնք որ ստանդարտ դիմումներ են,
սահմանված կարգով ընթացքավորվում են, իսկ որոնք որ ուսումնասիրություն պահանջող հարցեր են, խնդիրներ են, որ պետքա ներկայացվի ըստ վերադասության, դա հասնում է մինչև պաշտպանության նախարարին։ Ուսումնասիրություն պահանջող հարցերը մինչև 30 օր է տևում, ուսումնասիրություն չպահանջող հարցերը մինչև 10 օր։ Խնդրահարույց հարցերի վերաբերյալ կապ ենք հաստատում նաև քաղաքացիների հետ։ Պաշտպանության նախարարությունում գործում են նաև 1.28 թեժ գիծը, որին կարող են ահազանգել այն քաղաքացիները, որոնք ականատես են եղել կոռուպցիոն դրսևորման կամ զորամասում բախվել են անարդարության։ Քաղաքացու տվյալների գաղտնիությունը գերատեսչությունը երաշխավորում է։ Տաթևիկ Աբրահամյան, Հովանես Գրիգորյան, Զինուշ։ Մեր թողարկումներում հաճախ ենք անդրադառնում Սպիտակ բանակի մարտիկներին, նրանց կատարած սխրանքներին թե խաղաղ, թե պատերազմական ժամանակներում։ Այս անգամ պատմելու ենք այդ բանակի միանգամից 2 ներկայացուցիչների մասին, որոնց կապող օղակը դարձավ ոչ միայն բուժծառայությունը, այլ նաև սերը։ Դավիթ Գրիգորյանը բուժծառայության լեյտենանտ է, մասնագիտությամբ դիմածնոտային վիրաբույժ։ Մարգարիտ Օհանյանն էլ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի բուժքույր է։ Ներկայացվող տեսանյութը նրանց ծառայության եւ իհարկե նորաստեղծ ընտանիքի պատմության մասին է։ Կադրում Մարգարիտ Օհանյանն ու Դավիթ Գրիգորյանն են։ Երիտասարդ զույգն ավելի քան 4 տարի է միասին է։ Ընդամենը մի քանի ամիս առաջ էլ այդ միասնությունը օրինականացրել են։ Սակայն սկսենք ամենասկզբից։ Մարգարիտ Օհանյանը 7 տարի աշխատում է Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում։ Մասնագիտությունը ի սկզբանե շատ սիրել եմ։ Բարեկամների շրջապատում բուժքույր մասնագետներ ունեինք, այդ իսկ պատճառով ես նույնպես ցանկություն ունեցա բուժքույր դառնալու։ Կենտրոնական հոսպիտալի ընտրությունը պատահական է եղել։ Դավիթ Գրիգորյանը բուժծառայության լեյտենանտ է, մասնագիտությամբ դիմածնոտային վիրաբույժ։ Ի սկզբանե ես չեմ ընտրել, որ պետք է լինեմ զինվորական, սկզբից ընտրել եմ, որ պետք է լինեմ բժիշկ, հենց վիրաբույժ, դիմածնոտային վիրաբույժ, բայց որ անցել եմ կլինարդինատուրան հենց կենտրոնական կլինիկական հոսպիտալում, աշխատել եմ զինվորական բժիշկների հետ, զինվորների հետ, դա արդեն պատճառ էր, որ ես ընտրեցի զինվորական բժիշկ, որ հենց դառնամ զինվորական նաև, բացի այդ ես շատ եմ սիրել հենց համազգեստով մարդկանց ու հայոց բանակը։ 2020 թվականին, ինչպես շատերիս համար, շատ դժվար տարի էր պատերազմի հետ կապված, աշխատանքի գերլարված լինելու հետ մեկտեղ նաև տարբեր ուղղություններով մեզ ուղարկում էին բժշկական օգնություն ցուցաբերելու։ Երիտասարդ բուժքույրն անկեղծանում է, ասել թե շատ բարդ ու լարված էր նշանակում է ոչինչ չասել։ Բոլոր զգացողությունները խառնվել էին իրար, սակայն պետք էր կենտրոնանալ եւ օգնություն ցուցաբերել վիրավոր զինվորներին։ Վախենալու ժամանակ չէր մնում, պետք է բոլորս համախմբվեինք, աշխատեինք, կենտրոնացումը լինել օգնություն ցուցաբերելը։ Զինվորները բոլորը շատ շտապ ուզում էին ապաքինվեին, որպեսզի վերադառնան իրենց շարքերը։ Այնտեղ գրեթե չկար վախեցող զինվոր, քանի որ անգամ շատ լուրջ վնասվածքներով նրանք ուզում էին թեթևակի օգնություն ստանային, որպեսզի վերադառնային։ 2020 թվականի սեպտեմբերին ես ընդունվեցի կլինիկական օրդինատուրա երկրորդ անգամ արդեն, որպես երկրորդ մասնագիտություն ընտրեցի դիմածնոտային վիրաբուժությունը, որը որ անցա կենտրոնական հոսպիտալում։ Մոտ 2 շաբաթ արդեն սկսել էր դասընթացը ու սկսվեց 44-օրյա պատերազմը։ Հենց այս բարդ ու դժվարին պայմաններում էլ երիտասարդ բժիշկն իսկապես թրծվեց, ձեռք բերեց անփոխարինելի փորձ ու մասնագիտական հմտություններ։ Պատերազմի սկզբում դե բնականաբար չէի մասնակցում վիրահատությունների սկզբի օրերին, բայց ընթացքում որ արդեն վիրավորների քանակը շատ էին, բացի այդ մեր ղեկավարները, մեր բժիշկները ամեն ինչ անում էին, որ մենք շատ արագ սովորենք, շատ արագ մտնենք շարժի մեջ, որ կարողանանք, արդեն ընթացքում մենք օգնում ենք իրանց, իսկ հետո արդեն նաև թույլ ենք տալիս, որ մենք արդեն ինքնուրույն մեր միջամտությունները կատարենք։ Քանի որ մեր հանդիպումը համընկավ պատերազմի ընթացքի հետ, մենք միայն մասնագիտական օգնություն ցույց տալու համար էինք այստեղ գտնվում եւ այլ բաների վրա կենտրոնանալու ուղղակի ժամանակ չկար։ Մագային առաջի անգամ հանդիպել եմ հենց վիրահատարանում, վիրասրահում, հանկարծակի հերթական մեր վիրավորներ, որին բարձրացրել էինք վիրահատության, չեմ կարող բացատրեմ ինչ եղավ, առաջի անգամ աչքերը տեսել եմ ու ինչ-որ մի զգացողություն եղավ իմ մեջ, բայց քանի որ պատերազմ էր, քանի որ ունենք շատ վիրավորներ, շատ ծանր աշխատանք, ուրիշ բաների մասին չէի կարող մտածել ուղղակի։
Պատերազմի թոհուբոհից հետո, երբ իրավիճակը փոքրինչ հանդարտվեց, վերջապես Դավիթն արեց առաջին քայլը։ Ես դեմ էի, որ իմ ընտրյալը պետք է լինի կամ բժիշկ կամ զինվորական, քանի որ տեսնում է այս կառույցի դժվարությունները ժամանակային առումով, թե իրենց անձնական կյանքի առումով, հստակ գրաֆիկ չունենալու համար, բայց ոչինչ անել չես կարող, եթե այդպես է ի վերուստ։ Անցավ մի որոշ ժամանակ, մեր շփումը սկսվեց եւ 1 տարի հետո մենք նշանադրվեցինք։ Դավիթը նշեմ, որ շատ հոգատար, գերհոգատար անձնավորություն է, երևի ամենաշատը ինձ դա գրավեց իր մեջ։ Իր ուշադրությունը ես չեմ նկատել իմ շրջապատում որևէ այլ մարդու կողմից։ Եվ շատ գեղեցիկ է ամեն ինչ մատուցում, շատ գեղեցիկ է դարձնում իմ կյանքի յուրաքանչյուր օրը։ Ավելի տալիս եմ զինվորական համազգեստին, ճիշտն ասած, բայց արդեն վիրահատությունների ժամանակ բնականաբար հանում եմ վրայեցս, հագնում վիրաբուժի համազգեստ, հետո նորից փոխվում։ Միշտ այդպես եմ անում։ Մշտապես զինվորական համազգեստով ծառայության վայրում։ Լեյտենանտի ուսադիրները իմ համար պատիվ են, արժեք, որը որ ես կրում եմ։ Սպիտակ բանակի ամուսին մարտիկները նշում են իրենց աշխատանքին նվիրվածությամբ եւ մասնագիտական հաջողություններով փոքրիկ, բայց կարևոր ներդրումը կունենան հայրենիքի շենացման եւ զարգացման գործում։ Իմ մասնագիտության շրջանակներում ես կանեմ հնարավոր ամենը, որպեսզի օգնեմ թե պետությանը, թե մեր հայոց բանակին։ Ապագայում շարունակելու եմ իմ ծառայությունը եւ հույս ունեմ իմ սերունդները նույնպես շարունակելու են եւ բժշկի գործը եւ զինվորական գործը։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ 18-ից 27 տարեկան իքական սեռի ներկայացուցիչները կամավոր հիմունքներով կարող են անցնել պարտադիր ժամկետային զինվորական ծառայության 6 ամսով, բացառապես ուսումնական զորամասում։ Ծառայության ժամկետի ավարտին մասնակիցները կստանան 1 միլիոն դրամ պատվովճար։ 6 ամսյա ժամկետի ավարտին ծրագրի մասնակիցները կարող են ծառայությունը շարունակել Պաշտպան հայրենյաց ծրագրով եւ անցնել 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 128 կամ դիմել տարածքային զինվորական կոմիսարիատ։ Հաջորդը կարող ես լինել հենց դու։ Հայրենիք սիրել նշանակում է ապրել, շենացնել, պահել եւ պաշտպանել այն։ Սա չգրված օրենք է, որի կենսունակությունն ամեն օր եւ առաջին հերթին սահմանամերձ համայնքների բնակիչներն են ապացուցում։ Եվ պատահական չէ, որ այստեղ ապրողներն իսկապես յուրահատուկ են իրենց նիստուկացով, հայացքներով եւ հայրենասիրական խոհերով։ Բացառություն չէ Վայոց ձորի Չիվա համայնքը։ Մեր գործընկեր Նաիրա Համբարձումյանն է հանդիպել ու զրուցել տեղացիների հետ։ Իդեպ ինչպես բոլոր սահմանապահ համայնքներում, այստեղ էլ գրեթե շատ ընտանիքներում կան պայմանագրային զինծառայողներ, որոնք շուրջօրյա հերթապահություն են իրականացնում բանակային դիրքերում։ Հանրապետությունում առատ տեղումների արդյունքում եւ ձնհալին զուգահեռ անհրաժեշտ է անընդհատ հոգ տանել միջդիրքային ճանապարհների անցանելիության, անձնակազմի պատշաճ սպասարկման եւ մատակարարման հարցերի մասին։ Այսուհանդերձ հերթապահությունն իրականացվում է ամենօրյա գրաֆիկով համաձայն օրվա կարգացուցակի, պահպանելով առաջին հերթին անվտանգության կանոնները եւ ապահովելով անխափան հերթափոխերը։ Գումարտակը մշտապես պատրաստ է պահպանելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը։ Գումարտակը մշտապես համալրվում է պայմանագրային զինծառայողներով, համալրվում է նաև Պաշտպան հայրենաց ծրագրով ներկայացած զինծառայողներով, որոնք պատրաստ են իրենց առջև դրված խնդիրները կատարել ճիշտ եւ ժամանակին։ Զորակոչից զորակոչ նկատելիորեն աճում է հատկապես Պաշտպան հայրենյաց ծրագրով զորակոչվողների քանակը։ Գումարտակը բանակային դիրքերի պահպանությունն իրականացնում է զգոն, յուրաքանչյուրս քաշ գիտակցում ենք մեր առջև դրված խնդիրը։ Գումարտակը պահպանության գոտում իրականացում է ինժեներական աշխատանքներ, դրանով իսկ բարձրացնելով սահմանագոտու անվտանգության մակարդակը, ինչը երաշխիք է մեր թիկունքի ամրության եւ անվտանգության համար։ Մինչ գումարտակի հրամանատարի հետ իրականացվող ծրագրերի եւ դրանց արդյունավետության մասին ենք զրուցում, տղաներն իրենց ընկերոջ Արմենի համար անակնկալ են պատրաստում։ Դիրքի ավագի տարեդարձն է։ Արդեն 10 տարի ծառայում եմ զինված ուժերում, զինծառայությունս ավարտելուց անցել եմ պայմանագրային ծառայության, սիրում եմ այս գործը։ Ինքս ծնվել մեծացել եմ սահմանամերձ բնակավայրում, շատ լավ գիտակցում սահմանի ամրության կարևորությունը, ու ինձ լավ ոչ մեկ չի կարող պահել մեր տունը։ Ընդհանուր գաղափար ունենք, որ սաղս լստենք, այդ մի գաղափարն որ սաղս կապում է իրար հետ։ Եվ որն է այդ գաղափարը։ Հայրենիքի պաշտպանությունը։
Գյուղացու պարկն էլ զինվորի պահածը շենացնելն է։ Ղազարյան ամուսիններն այս համոզմունքով տարիներ առաջ սահմանամերձ Չիվա բնակավայրում հյուրատնային բիզնես հիմնեցին, նաև գինեգործությամբ են զբաղվում։ Տիկին Հեղինեն վստահ է, յուրաքանչյուրս մեր գործով պարտավոր ենք մեր ծառայությունը բերել մեր երկրին։ Գյուղի երիտասարդները հիմնականում զինծառայողներ են։ Շատերը նախընտրում են ժամկետային ծառայությունը պաշտպան հայրենիաց ծրագրով, ինչը հնարավորություն է տալիս ծննդավայրին մոտ ծառայության վայր ընտրել։ Ազատ հերթափոխի անձնակազմն էլ մյուս գյուղաբնակների հետ հողագործությամբ ու անասնապահությամբ են զբաղվում։ Մեծերն էլ սահմանավերց բնակավայրերի համար նախատեսված զանազան օժանդակ ծրագրերով տարատեսակ բիզնես նախագծեր են իրականացնում։ Չիվայում մի քանի հյուրատուն կա, զբոսաշրջիկների պակաս էլ չեն զգում։ Տիկին Գոհարն էլ իր ընտանեկան հարկի տակ սիրով ընդունում ու ճանապարհում է օտարերկրյա հյուրերին ու տեղացի հանգստացողներին։ Գյուղի մարդը պետք է կանգնի իր հողին, տեր ու տիրականալնի, պաշտպանի։ Շատ լավ է, որ մեր զինվորները այնտեղ նստած է, մեր հույս հավատն։ Իրենց այգուց սահմանն անզեն աչքով է տեսանելի։ Օտարերկրացի հյուրերին հինավուրց հայկական Չիվայի այստեղ ապրող մարդկանց հայրենի բնակավայրն անձամբ պաշտպանելու նրանց վճռականության ու պատրաստակամության մասին են պատմում։ Ու ամեն անգամ նորից ու նորից է հյուսվում հնագույն լեգենդն այն մասին, թե Մոզի մեծ երկրաշարժից մազապուրց հայերը Վայի ձորով եկան ու բաց դաշտում մի հնագույն բնակատեղիում հայկական հին խաչքարեր ու ել ավելի հին վիշապաքարեր տեսնելով հաստատվեցին այստեղ իրենց նախնիների հիմնած այս բնակատեղիում, շենացան ու շենացրին։ Գյուղն էլ կոչեցին Չիկ Վայ, չկա Վայը, Չիվա։ Վախենում ես անծանոթ մարդիկ են։ Բիժիկո։ Մի վախեցի, մերոնք է։ Մենք այսօրվա պահում ենք, որ սահմանամերձ ենք, ուրեմն նշանակում է, որ մենք այս սահմանը պահողներն ենք։ Մենք պիտի լինենք այս սահմանի բերանին, եթե վտանգելա ոչ մի բան չի խանգարում։ Ոչինչ, մարդը կվտանգվի էլ։ Բայց կարևորն է նա, որ մարդը կարողանա իր հողը, իր շունչը, իր տեղը պահի։ Ես էլ եմ, ինքս էլ եմ գնացել դիրքեր եմ կանգնել։ Ամիսներով գնացել եմ դիրքեր եմ կանգնել եմ։ Մեր ջուղացիները այդ ժամանակ իրանց ապահով են զգացել։ Գիտեմ, որ մենք վերև հսկում ենք։ Ավետիսյաններն էլ չնայած իրենց բաժին հասած ծանր փորձություններին շարունակում են ապրել հայրենի Չիվայում։ Տուն են կառուցում, փորձում ապրելով ապրեցնել նաև Տիգրանին։ Տիգրանն էլ հայրենիաց պատվի զինվոր էր, զոհվել է հայրենիքի պաշտպանության համար մարտերից մեկում։ Հորեղբայրը Հրանտը որբ մնացած եղբորորդուն զինվորական ծառայության է ճանապարհել։ Հետո Տիգրանը զինվորական մասնագիտություն է ընտրել ու հորեղբոր որդիների հետ ծառայությունը շարունակել բանակի ստորաբաժանումներից մեկում։ Ասում են հայրենիքի պաշտպանությունը սեր չի ճանաչում։ Սահմանամերձ բնակավայրերում հայրենիքի պաշտպանության կարևորությունը գիտակցում են թե տղաները, թե աղջիկները։ Սաթենիկը զինվորականի մասնագիտություն է ընտրել։ Շուտով պատրաստվում է մասնակցել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի ընդունելության քննություններին։ Ով գիտե, գուցե մի օր հայրենի գյուղի սահմանները հսկող ստորաբաժանումների շարքերում նաև ինքը կլինի։ Մասնակցել եմ նախնական զինվորական պատրաստություն առարկայից օլիմպիադաների ու երկրորդ տարին անընդմեջ անցնում է մարզային փուլը։ Պետքա շուտով արդեն թիմ ձևավորենք, Վայոց-Ձորի թիմը ձևավորենք ու ապրիլին գնանք Մոնթե Մելքոնյանի անվան վարժարան հանրապետական օլիմպիադայի մասնակցելու։ Այժմ սովորում եմ 12-րդ դասարանում, ապագա մասնագիտությունս արդեն ընտրել եմ, զինվորական գծով եմ շարունակելու։ Այս սեզոնին աշխատանքներ կատարելը ճիշտ չի, փորձենք ինչքանով կարանք մի փոքր գնանք, թե ինչ ունենք։ Սահմանին կանգնած զինվորի համար թիկունքն է գլխավորը։ Թիկունքում ունենք կայուն համայնք, դպրոց, հասարակություն, դիրքերում կանգնած զինվորը ավելի պատրաստական կլինի իր գործին։ Զինվորը իր տան պաշտպանն է, իր ծնողի, իր երեխու, իր մոր, իր հայրենիքի, իր գյուղի, իր երկրի, իր հարևանների արդարության պաշտպանն է։
Շեն ու Բոլ ապրում են Արարում, ամեն աշնանը հավաքված բերքը ի պահ տալիս մառաններին, որ իրենց ապրածի ու ստեղծածի մասին պատմություններն էլի հնեցվեն ու եկվոր օտարերկրացու քիմքին կսվելով հայի ու Հայաստանի մասին պատմեն, ու որ հայ մարդու պատրաստած գինուց եկվորի սիրտն էլ հենց ջերմանա, ինքն էլ գլուխը բարձրացնի, սարերին նայի, ժպտա ու բաժակ բարձրացնի սահմանին կանգնած իր երկիրը պաշտպանող մարդու, զինվորի ու շինականի ողջության համար, որ աշխարհի այս հողակտորի վրա էլի ու էլի բարիք ստեղծվի, բարին հավերժի։ Նայրա Համբարձումյան, Հովանես Գրիգորյան, Զինուշ։ Մեր հաջորդ տեսանյութը եւս մեկ ընտանիքում վերածնված հույսի ու լույսի պատմության մասին է։ 44-օրյա պատերազմում անմահացած Նարեկ Գինոսյանի ծնողները կրկին երեխա են ունեցել։ Մեծ կամքի ուժ եւ հավատ ունեցող ամուսինները կարողացել են հաղթահարել բոլոր դժվարությունները։ Երկար են պայքարել եւ ի վերջո այդ պայքարը տվել է սպասված արդյունքը։ Լույս աշխարհ է եկել Նարեկի կրտսեր եղբայրը Ռոբերտը։ Նարեկը շատ կենսուրախ, շատ ակտիվ, բալիկ էր, էներգիայով լի, անդադ շարժման մեջ եւ այդ փոքրուց էր իր մոտ ինչ որ աստվածատուր գերբնական ուժ կար։ Խոսքը Նարեկ Գինոսյանի մասին է, ընկերասեր ու կյանքը սիրող, այսպես է մայրը բնութագրում որդուն։ Դեռ վաղ տարիքից էր Նարեկը հետաքրքրված սպորտով։ Բասկետբոլի թիմի ավագն էր, լավ ֆուտբոլ էր խաղում, ամեն սպորտաձևի մեջ ինքը կար, փորձում էր, այսպես որոնում էր, էլի Իրանը որնա, որոնեց ու որոշեց, որ պետք է բռնցքամարտիկ դառնա։ Բռնցքամարտում Նարեկը բազմաթիվ հաջողություններ է ունեցել, մեդալներ, գավաթներ եւ պատվոգրեր։ Հիմնական դպրոցն ավարտելուց հետո նա ընդունվել է Երևանի Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջ, ապա նաեւ Երևանի ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի բռնցքամարտի բաժինը։ Առաջի կիսամյակն ավարտեց, 20 թվականի հունվարի 31-ին զորակոչվեց բանակ։ Բանակում Նարեկն օրինակելի եւ կարգապահ զինվոր էր, վաշտի ավագ հրաձիգն էր։ Ծառայության ընթացքում եւս երիտասարդ տղան չէր մոռանում սիրելի սպորտաձևի մասին։ Զորամասի այդ մարզասրահում առաջի լուսանկարներից մեկը իրեն էր փակցված, որտեղ այդտեղ անկյուն կա մարզիկների իր այսպես ասած մեդալներով, շատ ակտիվ նաև առողջ ապրելակերպ էր վարում, մարզվում էր։ Նարեկն ընդամենը 8 ամսվա զինծառայող էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Հենց առաջին օրվանից երիտասարդ տղան մասնակցել է տարբեր մարտերի տարբեր ուղղություններում։ Շատ տղաների կյանքերը փրկե պատմեն, որ դե ինքը ֆիզիկապես շատ լավ պատրաստված էր, ամեն ուսերին ասում է վիրավոր տղաներին մարտի դաշտից դուրս էր անում, շատ անվախ էր։ Անվախ տղան նույն քաջությամբ էր շարունակել է պայքարը մինչև հոկտեմբերի 31-ը եւ հայրենիքը պաշտպանելիս անմահացել անօթաչու թռչող սարքի հարվածից։ Իր զոհվելը գիտակցաբար է եղել, այսինքն ինքը հասկացել է ուր է գնում ու կարող է եւ ողջ չմնա։ Նարեկի զոհվելուց հետո Գինոսյանների ընտանիքում խորը կսկիծ ու դառը տխրություն էր տիրում։ Նարեկի կրտսեր եղբայրը Սարգիսն էր միայն որ սթափեցնում էր տիկին Կարինեին եւ հիշեցնում իրականության մասին։ 2 տարի անցել էր Նարեկի դեպքից, ու մի օր ասեց՝ մամ, ես հենց եմ ուզում մեր տանը նորից երեխա աղբեր եմ ուզում։ Ես հասկանում էի, որ Սարգիս ամեն գնով ուզում է Նարեկի տեղը լրացնի իր եղբոր կարոտը, ու անընդհատ Նարեկը Սարգիսի երազին գալիս էր, որ ես ողջ եմ, կենդանի եմ, գալու եմ։ Աստծո պարգև, առանց որևէ միջամտության, այսպես օրերից մի օր իմացա, որ բալիկ եմ սպասում։ Եվ լույս աշխարհ եկավ փոքրիկ Ռոբերտը, որն իսկապես լույս ու հույս բերեց Գինոսյանների ընտանիքին։ Արի իմ խելացի բալիկ, արի իմ համով բալիկ, իմ բալիկը շատ խելացի բալիկ է։ Ես իրան ասում եմ իմ չեմպիոն տղա, ու հավատում եմ, որ ինքը անպայման իր եղբոր կիսատ գործը շարունակելու է, օրերից մի օր ինքը օլիմպիականի դրոշը անպայման բարձրացնել է եռագույն դրոշը, այսպես ասած, որը ցավոք Նարեկս չկարողացավ։ Թեև Ռոբերտը դեռ շատ փոքր է, սակայն ծնողները նրան պատմում են ավագ եղբոր մասին, հպարտանում նրա սխրանքներով։ Ուժեղ բալիկ է Ռոբերտս, ես համոզված եմ, որ ինքը իր եղբորը արժանի եղբայր է լինելու։ Ամեն ինչը փոխվել անկեղծ ասած, չէի պատկերացնում, որ Այն անգամ մտերիմներից մեկին խոստով անում եմ, ասում եմ, անգամ սկսել եմ երգել։
Ինձ Ռոբերտը երկացնում է ժպիտայք է։ Փոքրիկ Ռոբերտի լույս աշխարհ գալով փոխվել է նաև այժմ արդեն ավագ եղբոր Սարգսի Արորյան։ Շատ մեծ ուրախություն է, իմ մոտ էլ շատ փոփոխություն է եղել։ Չգիտեմ, այն վաղ որ Ռոբերտ շեղը մտածմունքներս տենց ա եղել, որ ինչքան էլ կողոս մարդ լինի, մենակ եմ զգալու, ինձ հասկացող չի լինելու։ Հիմա այս զգացողությունս արդեն կորում եմ նպատակներս ավելի ամեծանում, որտեղ մտածում եմ, որ ունեմ անելու, ունեմ աղբորս համար անելու, իմ համար անելու, արդեն ավելի շատացել եմ մոտ այդ ուրախանալու, ձգտելու, էլ չեմ այդ հիասթափությունը ապրում, էլի։ Շատ բան ա փոխվել, ճիշտ ասած։ Չգիտեմ, արեջին բան ա փոխվել։ Անեցա չենք մոռացել մեր նարեջին, ուղղակի մեկից զբաղեցնում է մեր կուճուրը։ Դարձյալ զգալով մայրանալու բերկրանքը տիկին Կարինեն հորդորում է, որ թե կորույս մյուս մայրերին նույնպես դիմել այս քայլին եւ երբեք չհանձնվել։ Ինչ համով այ մրոբը, իշելի մրոբի գնա։ Բնականաբար հորդորում է մեր բոլոր հերոսացի մայրերին ունենան այդ բալիկները, որովհետեւ փրկություն է։ Լույս է, նոր հույս է, կյանքի իմաստ է, իմաստավորվում է կյանքդ, օրդ։ Ռոբես օրինակ այս շուրթերի, թուշիկների հատվածում ունի Նարեկի նմանություն։ Աչուկներով Սարգիսին է եղբորնա նման, աչքերի երանգը։ Այսպես ինքը փորձել է երկու եղբայրներին նմանի, որ չնեղացնի էլի որևէ մեկին։ Ու ամեն օր ասում եմ, շնորհակալ եմ Սարգիս ջան, առաջին տղայից, որ ամեն ինչ հորդորեց, որ ես այդ բալիկն ունենամ, Աստծո կամոք ունեցա։ Եվ Ռոբերտիս էլ գրկև ասեմ շնորհակալ եմ, որ դու կաս իմ կյանքում։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր, մենք ամփոփում էինք անցնող շաբաթը, բանակային նորություններին հետևեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով եւ ամբողջացնելով զինված ուժերի առօրյային վերաբերող թեմաները։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։